Թեզ Արեմեդյան Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Մեր սերունդը եղած է ազատագրող նախակար Մենակ Աբրահամյան։ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովը ընդունած է Լեռնային Ղարաբաղի հակամարտության հումանիտար հետևանքներու վերաբերյալ փանացև։ Արեմեդյան Հայաստանի Գիլիկիայի մեջ սկսած է ցիտապտուղի փերկահավաքն ու ցիտայուղի արդարությունը։ Իրանի և Ադրբեջանի միջև լարվածությունը կշարունակի աճել, Նայիրի Հոխիկյան։ Թուրքերը ուժեր կդեղափոխեն Սուրիայի հյուսիսարևմուտք։ Բայդենի պատասխանը նախագահ Էրդողանի S-400-ի հետ կապված որոշման։ Առաջինը աշխարհի, Հայաստանի մեջ վերականգնված է 4000-ամյակի մարդու կերպար։ Դեղի ունեցավ պատմապան Արմեն Այվազյանի հայ զինվորականության պատիվի վարքականոնը Քիրքի շնորհանդեսը։ Արեմեդյան Հայաստանի Հանրապետության նախագահ Մենակ Աբրահամյանը Երևանյան գրասենյակին մեջ կազմակերպված մեդալներու հանձնման հանդիսավոր արարողության ժամանակ ներկաներուն պատմեց Արցախյան ազատամարտի իր կողմէ մշակված և իրակորձված ռազմական գործողութիւններու մասին, որուն փաստացի վկայ եղած է իր այն զինընկերը, ով այդ պահին կգտնուէր Թահլիճի հատուկ հյուրերու շարքին։ Նախագահ Մենակ Աբրահամյանը պատասխանեց ներկաներուն հուզող հարցերուն կապված Արեմեդյան Հայաստանի այնտեղ ապրող բնիկ ժողովրդի ապրելակերպի պայմաններու, մշակույթի պահպանման և բնության հասած շարք մխնդիրներու մասին։ Ներկայացնելով մշակույթի պահպանման ուղղված քայլերը, պարոն Աբրահամյանը նշեց, որ այնտեղ ապրող հայերը ձարավ են հայկական երկին ու բարին, իսկ անոր բագասը կլրացնեն համացանցի մեջ տեղ գտած ազգային երկերաժշտությունը լսելով, բարերը նայելով և անոնք իրենց ծերունդներուն ուսուսանելով։ Թուրքիայի կողմէ գրավել է ետք Արեմեդյան Հայաստանի մեջ շարք մխնդիրներ առաջացած են չրային ռեսուրսներու կառավարման ոլորտին, գցամքին բոլոր լճակները, իսկ թուրք բնակիչներու կողմէ վարվող անաստաբաղական կենսագերբի պատճառով խոդածածկ տարածքները հարյուրավոր հեկտարներ անապատ դարձած է։ Ստրասբուրգի մեջ ընդունված է Լեռնային Ղարաբաղի հակամարտության հումանիտար հետևանքներու վերաբերյալ ԵԽԽՎ փանացևը։ Facebook-ի իրաչի քրարումով այս մասին տեղեկացուցած է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի փոխոսնակ Ռուբեն Ռուբինյանը։ Իհիճուգս վերջին շրջանի Ադրբեջանի փորձերուն դուրս մնացած Լեռնային Ղարաբաղ անվանումը միջազգային փաստաթուղթերեն մեզ հաջողվեցավ փոխել փանացևի վերնակիրը և փանացևի տեքստը, անոր մեջ ընդգրկելով Լեռնային Ղարաբաղի հակամարտություն փարագաբակցությունը, որը շատ կարևոր է։ Ադրբեջանի և Թուրքիայի պատվիրակությունները թեմ քվյարգեցին փանացևին։ Փանացևի մեզ համար կարևոր արձանագրումները կարող եք կարդալ հետևյալ հղումով։ Արեմեդյան Հայաստանի Քիլիսնահանքին մեծ ցիտապտուղի փերկահավաքը այս տարի շուտ սկսած է, որուն հաջորդել է իր յուրահատուկ համով և փորմունքով առանձնացնող Քիլիսի ցիտայուղի արդարությունը։ Ցիտապտուղի հայրենիք միջերկրական ձովի արևելյան տարածքին մեջ գտնվող Գիլիկիայի մեջ ցիտապտուղ արդարդրվի 266,000 թեգար ընդհանուր մակերեսով տարածքին մեջ։ Նահանգին մեջ գաջին ավելի քան 3,500,000 բտղափեր ձարեր, դարեկան արդարդրության ձավալը կգազմէ 9,146 տոննա։ Նահանգին մեջ իրականացված հնագիտական բեղումները ապացույց են, որ տարածաշրջանին մեծ ցիտապտուղի արդարդրության պատմությունը գահասնի հազարամյակներու խորքերը։ Աբրանքանիշ համարվող Քիլիսի ցիտապտուղը, որը սպառնողներուն կգրավէ իր բարձր յուղայնությամբ և համով։ Մեդիա փորձակետ Նայիրի Հոխիկյանը հղում կատարելով ադրբեջանա-իրանական լարված հարաբերություններուն իր ֆեյսբուքյան էջին գրած է. Իրանի և Ադրբեջանի միջև լարվածությունը կշարունակի աճել և 100-երորդական մագարտակի բաշտոնյաներու ու հոգևորականներու միջոցով կհնչեն նոր մեղադրանքներ ու սպառնալիքներ։ Բայց որպեսի մենք լավ պատկերացնենք, թե տարածաշրջանային իրական քաղաքականությունը, պետք է հասկանանք, որ Իրանին ոչ մեկ տեսակ լարվածություն պետք չէ։ Ադրբեջանը ևս պատրաստ չէ պատերազմի, քանի որ 2020-ի պատերազմի ժամանակ կորսնցուց չափեն շատ մարդկային ու ռազմական ռեսուրսներ։ Ըստ մեդիա փորձակետի Հայաստանի գոմե սխալ քայլ գլա սպասել ադրբեջանա-իրանական հարաբերություններու վատ տարածմանը, քանի որ այդ ոևէ բա կարող է փոխվել հագարագի, իսկ Հայաստանը այդ իրավիճակեն ոչ մեկ շահ չունի։ Մեդիա փորձակետը չի բացարեր նաև, որ Ադրբեջանը կօգտագործվի Ամերիկա Միացյալ Նահանգներու, Մեծ Բրիտանիայի և Իսրայելի կողմէ որպես Իրանի թեմ ագրեսիայի հարթակ։ Անամիսներ շարունակ իր բնդումներուն ժամանակը զգուշացուցած էր, որ Արցախյան վերջին պատերազմի հիմնական նպատակներեն մեկն է Իրանի հյուսիսային շրջաններու մոտ թուրքական և ահապեկչական խմբավորումներու դեղագայումը։ Բրիտանական Reuters լրատվական գործակալությունը գրած է, որ Ռուսաստանը ավելացուցած է օդային հարվածներու թիվը Սուրիայի մեջ, ընդդիմության վերահսկողության տակ գտնվող հյուսիսարևմտյան շրջաններուն, իսկ Թուրքիան սկսած է զորքեր տեղափոխել այդ շրջաններ։
Գործակալությունը հղում կատարելով սեփական աղբյուրներուն, հայտնած է, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի և Թուրքիայի նախագահ Թայիպ Էրդողանի սպասվելիք հանդիպում են 3 օր առաջ, ռուսական կողմը սկսած է թիրախավորել Աֆրինի շրջակայքի գյուղերը և մեջբերած է ընդդիմադիր Սուրիայի ազատ բանակի խոսնակ Յուսեֆ Համուդի վկայությունը, որ ռուսական կողմի հարվածները Իդլիբի շրջանեն սահմանային երկայնքով կհասնի մինչև Հալեբի հյուսիս։ Միաժամանակ հաղորդված է, որ ըստ թուրքական բանակի այդ համաձայն գործող ստորաբաժանումներու հրամանատարներու Թուրքիան վերջին 2 շաբթվա ընթացքին մեծ թիվով զորք, զրահատեխնիկա և սպառազինություն ուղարկած է շրջան, ցույց տալու հնարավոր հարձակումներուն հակասելու իր վճռականությունը։ Միացյալ Նահանգներու նախագահային CBS հեռուստալիքին տված հարցազրույցի ժամանակ հարց ուղղած են նախագահ Էրդողանի Ռուսաստանեն S-400-ի երկրորդ խմբականակի քնելու հայտարարության մասին։ Նախագահ Էրդողանը, ով S-400-ի և F-35-ի վերաբերյալ հայտարարություն կատարած էր, ասելով. «Անհրաժեշտության բարակային մենք կքնենք այլ երկիրները կամ մենք կարդացրենք», ստացած է Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահ Ջո Բայդենի պատասխանը։ Բայդենը հագիր չարցականքած է Էրդողանի խոսքերուն. «Մենք վաղուց փակած ենք այս հարցը»։ Նախագահ Էրդողանը, անդրադառնալով Թուրքիայի S-400 քնելու հետ կապված Ամերիկա Միացյալ Նահանգներու վերաբերմունքին, ասաց էր, որ Բայդենը չի կարող միջամտել իրենց գործին։ Լրակրողի հարցին, «Թուք թեր մտադիր եք քնելու S-400-ներու նոր խմբականակ»՝ Էրդողանը պատասխանած է, «Այո, այլևս ոչ ոք չի կարող միջամտել, թե ինչ կամ որքան զենք կքնենք կամ որ երկիրեն կքնենք, մեր պաշտպանական համակարգերը, ոչ ոք չի կարող միջամտել այս վերջին որոշմանը նույնպես»։ Աշխարի վրա առաջին անգամ Հայաստանի մեջ վերստեղծվել է մեր թվարկութենեն առաջ 4000-ամյակի մարդու գերբարը։ Հայ գիտնականները Բրազիլիայի, Չեխիայի և Իրլանդիայի գործընկերներու հետ միասին վերստեղծել են Արենի առաջին քարանցավի մեջ բնակվող ամենահին մարդու արտաքին դեսքը։ Մարդապանական վերակառուցումը իրականացվել է ժամանակակից տեխնոլոգիաներու օգնությամբ, ձերբերված հնագիտական տվյալներու և ԴՆԹ-ի անալիզներու հիման վրա։ Հիշեցնենք, որ Արենի առաջին քարանցավի մեջ բեղումներու ժամանակ 2007-2014 թվականներուն հայտնաբերվել են Եվրասիայի ամենահին գոշիկները և աշխարհի հնագույն քինեգործական համալիրը և բազմաթիվ այլ արժեքավոր արտեֆակտներ, որոնք հուշարձանը հասցուցած են համաշխարհային ճանաչման։ Քարանցավին մեջ բեղումներու ժամանակ շատ արժեքավոր կտածոներ հայտնաբերած են։ Սեպտեմբերի 27-ին Արցախյան վերջին պատերազմի վերսկսման խորհրդանշական օրը տեղի ունեցավ պատմապան Արմեն Այվազյանի հայ զինվորականության պատիվին վարքագանոնը Քիրքի շնորհանդեսը։ Քիրքին մեջ դեղ կտած ուսումնասիրությունը կբացահայտե հայ զինվորականության գաղափարական և բարոյահոգեբանական արժեհամակարգը 4-5 տարերուն։ Համեմատական քննությամբ ենթարկված են ասպետական, սամուրայական և հայ զինվորական պատիվի վարքագանոնները, ուրվագծված են հայ ժողովրդի մտայնության և մշակույթի վրա հին հայկական զինվորական թասի ցկած ազդեցությունները, ինչպես նաև հայկական զինուժի թվականագը հին և միջին թարերուն։ Վկայակոչված ու մեկնաբանված են օդարներու հայոց մարդական հատկանիշներուն տված քննադատականները։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական մանիասեն վիճակի և շախքր շուխքր երգերը։ Տեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայք Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։